Իշխանությունները պնդում են, որ ընդդիմությունը դրսից մարդ է բերում, ուղղակի պարզ վիճակագրությունը ասում է, որ անցյալ մայիսի 1-ից մինչև հունիսի 4-ը 2026 թվականին 13,000-ով ավելի քիչ մարդ է եկել Հայաստան, քան թե եկել է 25 թվականին, այսինքն մասնակցությունը չի կարող էականորեն փոխել պատկերը, եւ նաեւ հիշեցնեմ, որ 20 թվականի փետրվարի 12-ին Նիկոլ Փաշինյանը խոսում էր ընտրական туриզմի մասին։ Այսինքն ինչպես է ստացվում, մարդը չնայած դա իհարկե անշնորհակալ զբաղմունք է, նստել հիշացնել ինքը մինչև եւ հետո ինչպես է փոխում իր խոսքերը, բայց եթե խոսում էր ընտրական туриզմի մասին, այն պետք է ողջունի մարդկանց գալը քվեարկության, այլ ոչ թե մարդկանց դիմավորեն ոչ թե ծաղիկներով, այլ ուրեմն ծանուցագրերով։ Իսկ որպեսզի զավեշտի աստիճանը հասկանաք, օրինակ մեր Տիրան Խաչատրյանի դեմ քրեական գործ են հարուցել, ենթադրյալ հանցագործության վերաբերյալ 3 տարի առաջ, գիտեք, դուժող չկա, բողոքող չկա, պատկերացրեք, նստած ուղղակի վիդեոներ են նայում, անելու բան չունեն, որ 3 տարի առաջ սրբազան շարժման ժամանակ, երբ մեքենան քշում էր դեպի պիկետ իրականացնող քաղաքացիները, Տիրանը ինչ որ մեքենայի ձեռով խփել։ Այսինքն 3 տարի գտել են։ Սիրելի գործընկերներ, մի հայտարարություն եւս հանրային հեռուստաընկերությունը այսօր 40 րոպե ուղիղ եթերով ապահովել է իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցության մամուլի ասուլիսը։ Հեռարձակվել է։ Մենք պատշաճ ծանուցել ենք մեր ասուլիսի մասին, նաև ուղարկել ենք լինքը, եթե տեխնիկապես հնարավոր չի լինելու նորքից հասնել կենտրոն, եւ այս պահի դրությամբ ուզում եմ արձանագրել, որ հանրային հեռուստաընկերությունը եթեր չի հեռարձակում մեր այս ասուլիսը եւ կարծում եմ սա եւս մեկ պարզ ակնհայտ փայլուն օրինակ է, թե ինչպես է իշխանությունները կիրառում վարչական ռեսուրս, ինչպես է չարաշահում հանրային հեռուստաընկերությանը։ Եվ վերջում, եթե ամփոփում ենք, 2 ժամ է մնացել սիրելի հայրենակիցներ, գնացեք 10 րոպե ժամանակ գտեք, որոշեք ձեր 5 տարվա ապագան եւ ճակատագիրը։ Ես կարծում եմ մենք այս ֆորմատով առաջիկա ժամերի ընթացքում եւս հանդիպելու հնարավորություն ունենալու ենք, շնորհակալ եմ ձեզ։